մակարդություն։ Մգրդիլ եւ արթարանալ սրբելի մրած ազալի դված եւ ծարել աստուծո գնքահայր գնքամայր ծնողներ եւ հարազատ երաս երեխան ինչ կխնդրե։ Եկել Սուբրիկյանների ընտանիքում բերելով մի մեծ երջանկություն, իսկ այսօր մկրտվելով էլ ավելի կրկնապատկելու է ու երապատկելու է նրանց ընտանիքի սերը, ջերմությունը։ Իհարկե եղբայրների ուղեկցությամբ Angel-ի բարձր ծափահարություններ Հովիկն ու Արթուրը կուղեկցեն։ Մագարդյանուն հոր, Եվորդվով, Եվոգույն սրբով, Գնյալարյան փն Քրիստոսի, Անտունի զորտեկություն հոր եկնավորի, Լինել ջրանգագից Քրիստոսի, Եվ դաջարով գույն սրբով, ամեն։ Now I've heard there was a secret chord that David played and it pleased the Lord, but you don't really care for music to you. It goes like this, the fourth, the fifth, the minor fall and the major lift. The baffled king compels and hallelujah. Hallelujah, hallelujah, hallelujah. Բահյա, բահբանյա և որդնյա, զնորոք մգրդյալ և ընկերանջելյան աղախինս ես զնորոր սորին։ You say I took the name in vain, I don't even know the name, but if I did, well really, what's it to you? There's a blaze of light in every word, it doesn't matter what you heard. My love.
ծառայեցեք եւ եւ որ աշակերտին մկրտեցեք զանոն քոր որդուն Եսուս Հոգին անունով եւ որովհետեւ անջերի ձնողները գնքայր գնքամայրը մեր սուրբ եկեղեցու աշակերտներն են դուք ալ սիրելին ձեր հավատքին համացայն ձեր ցակուղը առաջնորդեցիք մեր սուրբ եկեղեցին եկել է օրը ինձ գիր համբուրիր որ բացեն գաղտնիքը մեր սիրով ողջ աշխարհի Ստանանք բարձրյալին, որ երբեք մեր սերը չի մանի, կվարարի մեր բախտը ուրել մեզ տանի, ուրել մեզ հասնի, գիտեմ, որ միասին ենք մենք, միշտ նրելու կյանքում, կեզ մենակ չեն թողնի, ինչ էլ որ պատահի, միասին ենք մենք, Savo